Ախտանակով քաղաքականությունը մեր թիկունքին է մենք էլ իրականացնենք։ Պարոն Ջամալյան, չեք կարծում, որ օրինակ Գասպարյանի այդ գլխավոր շտաբի հայտարարությունը պետք է քայլեր ձեռնարկի շարունակ լինեին, որովհետև ըստ էության արդեն իսկ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջել էր կաթողիկոսը, բուհերը, հնարավոր բոլոր, հա, կառույցները, իսկ գլխավոր շտաբի հայտարարությունից հետո գոնե պետք է լիներ որոշակի գործողություններ։ Ուրեմն նախեր առաջ ընդգծելն է, որ ռազմական հեղաշրջման թեզը, սա թուրքական թեզը, որ առաջ է քաշվել թուրքական շահերը սպասարկողների կողմից, մենք չպետք է տրվենք այդ խայտին, այդ մանիպուլյատիվ հնարքին, և իրենց մեր լուծած պրոթուրքական թեզերին տուրք տալով դրանք կամ բացառել, հերքել, ինչ-որ ձևով արդարացնել, բանակի պահվածքը, բանակը տեր է կանխում պետականությանը, համամիտեմ ձեզ հետ, նա պետք է մինչև վերջի հաղորդ ասի, և կարծում եմ, որ առաջիկա զարգացումները իվերջո կվերեն նրան, որ մենք ունենանք արժանապատիվ պետականակենտրոն իշխանություն, և կվերականգնենք մեր կողմերը, դրան էլ կարծում եմ։ Ռոբերտ Քոչարյանը ըստեյության ասում էր, որ պետք չէ կաշկանդվել, հա, նույնիսկ ռազմական հեղաշրջում այդ տերմինից, ինչու են այսքան համեստ մեր գեներալները, պարոն Ջամալյան։ Համեստության խնդիր չէ, կարծում եմ, հաշվարկված, ամեն քայլը կշռադատելով գործում են, ճիշտ են անում, ես իրենց վճռականության վրա չեմ կասկածում, կրկնում եմ, իրենց կամքի վրա վստահ եմ, փորձություններով դիակ շրջանը անցնելու են, և իրենց հատուսոսքը կարծում եմ, որ ձեր լավ դստայն նրան։ Պահեստազորի սպաները այսօր դեռ հույսեր ունեն Հանրապետության նախագահի հետ և պահանջով գնացել էին նախագահական, հա, հետաքե ձեր կարծիքը, որևէ ակնկալիք և սպասումներ ունեք Արմեն Սարգսյանց։ Ոչ թե հույս ունենալն է, այլ այս գործություններով լի, դժվարություններով լի ճանապարհին քայլ առ քայլ հաստատակամ առաջ գնալը, անկախ նրանից նախագահը ինչ է արել, ինչ չի արել, նա իր վրա պետք է տեսնի ու զգա հանրային ճնշումը, հանրային պահանջին ընդառաջ գնալով պետք է գործի, եթե անգամ դրա մտադրությունը չունի, այնպես որ այդ ճնշումը, որ բանեցվում է իր վրա, այս դեպքում ես կարծում եմ տեղին է հանրային ճնշումը, որ իրականացնում է զուգահեռաբար իրեն նաև տրամադրվում են իրավական առումով անսուսելի փաստարկներ, որպեսզի ինքը գործի, հա, կարծում եմ դա կարևոր քայլ է, անկախ նրանից մենք հույս ունենանք, թե նա կանի թե չէ, այդ քայլը պետք է անել, այդ ճնշումը պետք է բանեցնել, կամ պետական ինստիտուտներ, մեկն էր նախագահի ինստիտուտը, հանրությունը պետք է իր հատուխոսքն ասելով, իր ճնշումը բանեցնելով ստիպի, որ այդ ինստիտուտը զբաղեցնող անձը գործի իշխա երկրի։ Բայց օրերս Նիկոլ Փաշինյանը հանդիպել էր Արմեն Սարգսյանի, և շատերը ասացին, դա ոչ միայն ինչպես պաշտոնական տեղեկություններ ասում, որ գնացել է ուղղակի առողջությունով հետաքրքրվելու, նաև այնտեղ ըստ օդում կախված լուրերի կոնկրետ սպառնալիք է եղել, ճնշում է եղել, որպեսզի այսպես Արմեն Սարգսյանը հետ կանգնի գլխավոր շտաբի հետ կապված որոշումներին։ Դրա համար է այստեղ հավաքված արժանապատիվ ազգը, արժանապատիվ հայությունը պետք է իր խոսքն ասի, իր ճնշումը բանեցնի, ինչ որտեղ եթե նախագահը այդքան խոցելի է, հա, այս կապիտուլանտի ճնշումների հանդեպ, ապա այս կողմում տեսնելով արժանապատիվ ժողովուրդ, բազմահազարանոց ժողովուրդ, ուրեմն պետք է նաև այս ժողովրդի ուժը տեսնելով իրեն ապահով զգա և այդ քայլը կատարի։ Ես անձամբ որևէ հեռանկար ու հավատք չեմ տածում Արմեն Սարգսյանի գործողությունների համար, բայց գտնում եմ, որ հանրային ճնշումը իրեն պետականամետ որոշում կայացնելու մղելու առումով։ Պարոն Ջամալյան, անընդհատ ասում եք հանրության ճնշման մասին, հա, ինչ պետք է արվի, որ այդ ճնշումը գնալով չմարի, որովհետև արդեն իսկ կան նաև հուսալքության, հա, որոշակի հայտարություններ, մարդիկ ասում են գալիս ենք, որևէ բան չի փոխվում, և ըստ էության ըստ եղանակով է պայմանավորված, եղանակը լավն է, մարդիկ հավաքում են, վատն է, ավելի քիչ են հավաքում։ Տեսեք, ես գտնում եմ, որ ամեն քայլը պետք է լինի կշռադատված հաշվարկված, ինկուլսիվ քայլեր չպետք է ձեռնարկվեն։ Եթե Իշխան Սաղաթելյանն ասում է, որ ժողովուրդը ընդամենը մի օր պետք է մտնի կառավարություն, դա լինելու է հաղթանակի օրը, ուրեմն այդ հաղթանակի օրը դեռևս չի հասունացել, գուցե հենց վաղը հասունանա, գուցե հենց այսօր հասունանա,
բերենք վստահենք մեր պետականակենտրոն ուժերին, ովքեր այսօր այստեղ այդ պայքարի ղեկավարի գլխավորողի դերն են ստանձնել, վստահենք դրանք առաջ, որովհետև գիտեք, ամեն մի անզգուշ գործողություն կարող է ճակատագրական լինել և ի վնաս օգտագործվել մեզ ոլորդ։ Այսինքն, եթե մենք տրվենք, օրինակ, ինչ-որ ինպուլսիվ կոչերի, այ ինչ-որ շենք վերցնենք, այսինքն, կարող է հակառակ կողմը օգտագործել և ամեն ինչ կլսել, ամեն ինչ պետք է հասունանա, օգնություն է պետք, կամքի ուժ է պետք, հեշտ ճանապարհ չի սա, բայց սա միակ անհայտ ընտրանքային ճանապարհն է այստեղ լինել, ճնշում բանեցնել, ինչեն որ պետական բոլոր ուղակները հասկանան, որ այստեղ պետք է լինել, բանակի թիկունքը պետք է պահել։ Ես վերջում մի բան ասեմ, տեսեք, տարիներ շարունակ տղայիս տարել եմ այն նույն ճանապարհներով, որով այսօր Ալիևն է անցնում, կանգնել ենք տղայիս հետ այն նույն տեղերում, որտեղ այսօր Ալիևն է կանգնում, օրինակ իմ համար, իմ տղայի համար սա անձնական ողբերգություն է, 9 տարեկան տղայիս համար սա անձնական ողբերգություն է, երբ ինքն ասում է հայրիկ իշխանաձոր են չենք գնալու, ես էլ Շուշիի մասին չեմ ասում, մենք չենք ներելու սա, իմ տղան չի ներելու սա, հա, կապիտուլյանտը, որ հնդկական կինոյա խաղում արտակում, գործումը լացելի, բայց չի ստացվում, դասեր չի գալիս, որտեղ բացարձակապես հայրենիքի զգացողություն չունի, այդ սրանց մենք չենք ներելու, ու այս կորստի զգացումը մեզ պետք է ուշ տա, որպեսզի մենք անտեղի չընդհատվենք ու պայքարի կեսից հետ քալ չանենք։ Եվ պարոն Ջամալյան, Սասնա ծռերը առաջարկում էին հայ-ամերիկյան ռազմական դաշինք ստեղծել, ոչ թե ՆԱՏՕ-ական։ Անհետեցություն եմ համարում, և ինձ չեմ տեսնում, քան եթե ժամանակը ծախսեմ այդ անհետեցությունը։